Այս հիմնական ասելիքը որն է լինելու քաղաքական ուժերի։ Նախ առաջինը ծանոթանալը, երկրորդ իրենց ներկայացնել իրավիճակը։ Լավ, մի կրի բարեք։ Երրորդը ուղղակի ներառականությունն են այս ամբողջ գործընթացը, և որևէ մեկը, որ կառավարապանական իմաստով, հանրային լայն կամ փոքր ներկայություն ունենալու իմաստով, իշխանությանը հրավերում արգել եք սեպազերմասը։ Ես չեմ մասնակցությունը հասկանալու բոլորին, մեծ կան, փոքր կան, ճանապարհ անցածներ կան, նոր սկսածներ կան, հետաքրքիր ներկապնակը։ Ես գիտեմ, որ շատերը հրապարակային են, ասես շատերը ասել են, որ պետք չէ, որ բոլորը լինեն ներող, ինչ չէ, բոլորին հարկան։ Սրբազա, տեսեք, դուք նաև ասել եք, որ իրավական որոշակի բանով, կամ որոնք դուք ճիշտ ունեն եւ ասել եք, այն քաղաքական ուժեր իրենց ուղիներով ասում են, որ կոնսոլիդացիան ձեր շուրջն է, որը հետո ժողովուրդը համախմբում է ձեր շուրջը, ըստ էության վարչապետի ինքնածու ակտանում են ձեզ, որ իրենք եւս հաշտել են պետք է։ Ես շատ չեմ ուզում ասել, նախ իրավական իմաստով իրավաբանությամբ երեք օր եմ սահմանադրագետներ կա, ես աշխատում եմ, եւ հավանաբար երեք կարծեմ երկու կանոնական փոսել եմ, ես շատ եմ չնվարան այդ դեպքը, կարծեմ այս մասը։ Գևոր Դանիելյանը խոսելը առաջիկա օրը երևի իրենք որոշակի մեկնաբանություն քննարկում, թող լայքը լայքն անեն, ինչպես ուղին գնա միշտ դերբիրացումն է, ասես դերը ինչպես կանոնը, այդպես էլ կարացնել է անգլիան։ Իսկ պլանավորում եք նախկի նախագահների հետ նաև հանդիպումներով տեղերից Իրենք ինչ ուզում են ասել, այդ օրակարգը, մեզ հակարդ օրակարգը ժողովուրդ։ Ինչ ասեմ, նա կարող է Պարոն Սուրենյանի հետ հանդիպել, խոսեմ երկրորդես, ասեմ, չգիտեմ, ում եք ներկայացնում։ Ում եք ներկայացնում։ Ռուսական ագենտ եք, Լևոն Տեր-Պետրոսյանն եք, Ռոբերտ Քոչարյանն եք, Սև Սարգսյանն եք ներկայացնում։ Հիմա որև է ուժի հետ խոսում են, որև են ուտան ասում են, իրա ես ինչ անում, ես դեմ ու կորասարքի հետ է։ Սրսատանայն դուք սկզբում իսկ բանը հայտարարել էի, որ 7-ից 10 օր կտևի և կհասնեք նպատակին, փաստորեն երկարում է այս պրոցեսը և ընդհանուր առմամբ ինչ սպասենք, տեսեք ինչ մենդի մասին է խոսվեց, սակայն կարծես թե այդ հարցը Իզաբելա կենտրոն հեռուստաընկերոջը։ Ժամկետները սահմանվում են, երբ փորձում են հասնել, բայց երբ որ ընդունները առաջանում են, որ
շատ ողորմանում, ճանապարհի օրինակով եմ ասում։ Ես նպատակ արդյունքին հասնելու, նա կառավարության ղեկավարն եմ եղել։ Հիմա այդ տեղեկությունն եմ փորձում ճշտել որոշ տվյալներով։ Անկեղծ ասած չեմ կարող հաստատել, որ դա ճիշտ է, եւ պատասխանատվություն չեմ ուզում վերցնել։ Որոշ տվյալներով փորձում եմ համոզել մի քանի իրանցի արժանապատիվ մարդկանց, որ հումորային փոխհատուցում եմ եղել, բայց վերստին հաստատում եմ։ Սրանք եկել են մեզ որպես տեղեկություն ներսից։ Ես անձնապես պատասխանատվություն չեմ ստանձնում ասելու, որ դա ամբողջական ճշմարտություն է։